Արդեն 5-րդ անգամ Հայաստանի գրական կյանքն աշխուժացնող գրական տապան փառատոնի առիթով Հայաստանում եղան բազմաթիվ գրողներ։ Նրանք շփվեցին հայ գործընկերների հետ, եղան երկրի տեսարժան վայրերում, հանդիպեցին ուսանողներին։ Այդ շրջանակում առաջին անգամ Հայաստանում էր անգլոամերիկյան գրող Մեգ Ռոզոֆֆը։ Խնկո ապոր անվան մանկական գրադարանում նա հանդիպեց նաև դպրոցականների հետ։ Մեգ Ռոզոֆֆը գրում է 12-ից 15 տարեկան դեռահասների համար, նախկինում բազմաթիվ մասնագիտություններ է փորձել։ Նրան ճանաչում է բերել հենց առաջին գիրքը, այն արժանացել է միանգամից մի քանի պատվավոր մրցանակների։ Գրում է պարզ անգլերեն, նրան դյուրին է ընթերցել հենց բնօրինակով։ Հերոսները ոչ հեռավոր ապագա տեղափոխված ժամանակակից պատանիներ են, անցնում են հնարավոր մեծ պատերազմի թողուբոհով, սիրահարվում, հասունանում։ Առաջին գիրքը գրվել է հարավսլավական պատերազմի օրերին։ Անգլոամերիկացիները մի տեսակ պատրանք ունեն, որ ցանկացած պատերազմ իրենց չի վերաբերում, որ այդ պատերազմը այլ տեղում է, այլ մարդկանց համար, ովքեր միշտ գտնվում են այլ վայրում և խոսում են այլ լեզվով։ Իմ գրքում ես պատերազմը տեղափոխեցի Անգլիա, որպեսզի իմ անգլոամերիկյան ընթերցողները պատկերացնեն, թե ինչ է պատերազմը, երբ այն հենց իրենց երկրում է։ Դրանից հետո գրել եմ վեպեր, որտեղ արծարծվում է պատանիների և երիտասարդների սեռերի տարբերության հարցեր։ Ինչն է դարձնում պատանուն պատանի, տղամարդուն տղամարդ և կնոջը կին։ Ըստ էության ցանկացած վեպ, որ ես գրել եմ, նրա թեման ինձ ամենաշատն է հուզել այդ պահին։ Առանց խնայելու պատանի ընթերցողին ներկայացնել դաժան ճշմարտությունն ու ծանր խնդիրները, սրանով են տարբերվում իմ գրքերը դեռահասների համար նախատեսված այլ գրականությունից, ասում է Մեգ Ռոզոֆֆը։ Ի տարբերություն բրիտանացի սակավ հայտնի գրողի, Յանուշ Լեոն Վիշնևսկուն Երևանում անհամբեր սպասում էին։ Ինչպես եւ անցյալ աշնանը խոստացել էին գրական տապանի կազմակերպիչները, այս տարի Լեհ հայտնի գրողի վերջին վեպը հենց փառատոնի օրերին լույս տեսավ հայերեն։ Գրանդ վեպը 6 առաջին հայացքից միմյանց հետ կապ չունեցող սյուժեների խճանակարի սկզբունքով միացած պատմություն է։ Թարգմանել է Գոր Մարտիրոսյանը, կենտրոնական հերոսը հենց Լեհական փոքրիկ քաղաքում գտնվող Գրանդ հյուրանոցն է, որը մյուս սյուժեների գլխավոր հերոսների պես ունի իր կենսագրությունը, իր պատմությունն ու ասելիքը ամեն հաջորդ սերնդին։ Գրանդը պարզապես գործողությունների վայր չէ, սյուժետային մակարդակով ինֆորմատիվ, ընթերցանության համար հետաքրքիր, բնութագրում է գրքի խմբագիր թարգմանիչ Զավեն Բոյաջյանը։ Այստեղ հատվում են, խաչաձևում են տարբեր մարդկային ճակատագրեր, տարբեր խնդիրներ են հարնում եւ այլն, եւ ցանկացած մարդ կարող է իրեն հետաքրքրող հարցեր, խնդիրներ գտնել այստեղ։ Գաղտնիք չէ, թարգմանական գրականությունը ազգային լեզուն հարստացնելու աղբյուրներից մեկն է։ Որպես հազվադեպ բացառություն, հեղինակի այդ պայմանավորվածության շնորհիվ Grand Web-ը բնագրից հայերեն է թարգմանվել եւ հայկական գրախանութներում է հայտնվել միայն ռուսերեն եւ ուկրաիներեն թարգմանություններից էլ ավելի վաղ։ Սա գրական տապանի միակ ձեռքբերումը չէ, փառատոնը ձեռք է բերել ընկերներ, տապանի մոլդովացի, իտալացի, ֆրանսիացի, լեհ ընկերները արդեն Հայաստան են գալիս ոչ միայն սոսկ տուրիստական գիտելիքներով եւ հետաքրքրությամբ։ Այդ առումով համակարգողները վստահ են, փառատոնը հաջողվել է։ Այդ կամուրջը, որ գրական տապանը հանդիսանում է դրսի եւ ներսի, մեր մշակույթի արտահանման եւ դրսի մշակույթի ներմուծման, կներեք, որ տնտեսագիտական բառեր եմ գործածում, դրա համար այդ ջանքերը այդպես են արգասավորվում, այդպես են արդյունավորվում։ Միայն այդ գիրքը չի, բայց այդ գիրքը լավագույն օրինակ է ապացուցելու, որ ահա արդյունքը։ Այս տարվա տապանի պատվավոր նոյ ճանաչվեց Քեյթ Ռոստելը։ Վիկտորիա Չեմբարցևան և Կլաուդիո Պոցանին պարգևատրվել են Մշակույթի նախարարության Գրիգոր Նարեկացի մեդալով։ Հերմինե Հակոբյան, Վրամխան Ամիրյան, Մշակութային ազդագիր։